Գործընկերներ, հերթական անգամ մենք հավաքվել ենք Հայաստան Դաշինքի նախընտրական կենտրոնական շտաբում ձեր հետ հանդիպման, որտեղ կփորձենք ներկայացնել որոշ տեղեկատվություն։ Այսօր իմ գործընկերները կլինեն ինձ հետ, Հայաստան Դաշինքի անդամ, պատմաբան, գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, կարելի ասել պարոն Մելքոնյան Ռուբենը, ինչպես նաև տնտեսական ոլորտում լրջագույն փորձ ունեցող, որպես խորհրդատու, թե տնտեսական, թե իրավական հարցերի վերաբերյալ, կրկին Հայաստան Դաշինքի անդամ Ալեքսանդր Խաչատուրյանը, իհարկե գործընկերներս հանդես կգան ներածական խոսքով, մինչ իրենց խոսքը փոխանցելը մի քանի շեշտադրումներ թույլ տվեք կատարեմ ես։ Առաջին հերթին այսօր զանգվածային լրատվության միջոցներից տեղեկացանք, որ կա տեղեկություն այն մասին, որ ներկայիս իշխանությունը մարզպետարանների միջոցով որոշել է օգտագործել հերթական անգամ պետական բյուջեի միջոցները լրիվ նեղ, քաղաքական, պրիմիտիվ նպատակներով։ Ըստ հրապարակման, փաստորեն քաղաքացիաիրավական պայմանագրեր են կնքվում քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչների շտաբի պատասխանատուների հետ, քողարկելով դրանք իբրև մարզպետարանի հետ ծառայությունների մատուցման պայմանագրերով։ Այսինքն փաստացի գումար են տալիս իրենց նախընտրական գործունեության համար պետական բյուջեի միջոցների հաշվին։ Մենք հայտարարությամբ հանդես եկանք այս դեպքի վերաբերյալ, քանի որ իսկապես բավականաչափ նաև լայն տարածում էր գտել այն զանգվածային լրատվության միջոցներով եւ ուղղակիորեն խնդրեցինք գլխավոր դատախազին, որպեսզի այս հարցը քննության առարկա դարձնի, որտեղ երբ մենք խոսում ենք վարչական ռեսուրսի չարաշահման մասին, սա դրա դասական դրսևորումներից մեկն է։ Մյուս հանգամանքը, որի վրա ուշադրություն էինք ցանկանում հրավիրել, վերաբերում էր նրան, որ մենք ստացանք տեղեկություններ, նաև կրկին համացանցում կան դրա վերաբերյալ տեսանյութերը, թե ինչպես է 10-ից ավել ոստիկանական ավտոբուսներ լքում Լոռու մարզի Վանաձոր քաղաքը Նիկոլ Փաշինյանի այցից հետո։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը գտնվում է արձակուրդում։ Արձակուրդում գտնվող բարձրաստիճան նույնիսկ պաշտոնատար անձը չի կարող ունենալ նման ոստիկանական ռեսուրսի անհրաժեշտություն։ Սա եւս դասական իմաստով վարչական ռեսուրսի չարաշահում է։ Իդեպ հետարքիր հանգամանք ոստիկաններից շատերը լինում են հենց ոստիկանական համազգեստով, մի մասն էլ լինում է քաղաքացիական համազգեստով։ Ու կարելի ասել բոլորը մշտապես ներկա են գտնվում հանրային հավաքների ժամանակ։ Հասկանում ենք, չէ՞ սրա իմաստը որն է։ Բայց դա արվում է ի հաշիվ կրկին պետական բյուջեի միջոցների վարչական ռեսուրսի։ Էլ չասեմ, որ նման ոստիկանական ուժերի գերկենտրոնացումը նման բայրին նաև որոշակի ճնշող էֆեկտ է ունենում։ Իհարկե դա չի ստացվում, բայց փաստ է արձանագրենք, որ վարչական ռեսուրսը օգտագործվում է, չարաշահվում է։ Եվ կրկին այս հարցի վերաբերյալ հերթական անգամ հրավիրում ենք Հայաստանի Հանրապետությունում դիտորդական առաքելություն իրականացնող կազմակերպությունների ուշադրությունը, ԵԱԿ-ԺՄԻԳ-ի մասնավորապես, կրկին անգամ պետք է արձանագրենք, որ արևմտյան երկրների դեսպանատները որևէ կերպ այս դեպքերին չեն արձագանքում։ Իհարկե կային հասարակական կազմակերպություններ, որոնք 2016-17 թվականներին կարող ենք միայն պատկերացնել ինչպիսի աղմուկ կբարձրացնեին այս դեպքերի մասին, իհարկե այս անգամ դրա մասին շատ հստակ լռում են։ Սա առաջին խումբ հարցը։ Երկրորդը, որ կցանկանայի նշել, շատ կարճ, 3 տեղյակ եք, որ ակցիա էր տեղի ունեցել կառավարության շենքի առջև եւ մի շարք երիտասարդներ, Հայաստան Դաշինքի անդամներ, նաեւ եղել են падգամավորի տեխնացու անձինք, կրկին Հայաստան Դաշինքից, ապօրինաբար բերման էին ենթարկվել եւ նաեւ կտրուկ ֆիզիկական անհամաչափ ուժեր կիրառվել։ Այս խնդրի մասին մենք բարձրաձայնել ենք նաև ոստիկանությանը եւ մենք գտնում ենք, որ եթե նման դեպք կրկին անգամ կրկնվի, դրան կլինի լրիվ այլ արձագանք մեր կողմից։ Չի կարելի այսպիսի ատելության մթնոլորտում, որը գեներացվում է ներկայիս ժամանակավոր իշխանության կողմից, թույլ տալ նաև նման արարքներ, առավել եւս ոստիկանների կողմից։ Այսինքն իրենք պետք է ամեն ինչ անեն, որպեսզի հանգարց իրավիճակը ավելի չլարվի, փաստորեն լրիվ հակառակ տրամաբանությամբ էին գործել երեք։ Ես կարող եմ ասել իհարկե, որ սա ընդհանուր առմամբ չեմ ասում ոստիկանության մասին։ Խոսքը գնում է որոշ ոստիկանության ծառայողների մասին, եւ ես կարծում եմ, որ նշված ծառայողները ոստիկանության պետք է պատժվեն օրենքի ողջ խստությամբ։ Եվ դրա համար պատասխանատվությունը պետք է ստանձնեն իրավապահ համակարգի ներկայացուցիչները, այդ թվում նաև ոստիկանության հենց ղեկավարը ոստիկանապետը։ Մեկ այլ հանգամանք եմ ուզում նշել, հենց քիչ առաջ նկատեցի զանգվածային լրատվության միջոցներով տարածվել էր տեղեկատվություն, որ մանկահասակ դպրոցի
երեխաների կրկին վարչական ռեսուրսով ամեն կերպ զոռով եւ այլն տանում են հանրային հավաքների, որը կազմակերպվում է ներկայիս ժամանակավոր իշխանության կողմից։ Չի կարելի այդպիսի վարքագիծ դրսևորել, ուղղակի չի կարելի։ Հասկանում եք, ամեն ինչին չափ ու սահման ի վերջո պետք է լինի։ Միտեղ պետք է ողջամտություն լինի։ Եվ ես կարծում եմ նաև այս դեպքին հենց մարդու իրավունքների պաշտպանը եւս պետք է շատ հստակ ուշադրություն դարձնի։ Ամփոփելով խոսքս կարող եմ ասել վերջին հանգամանքը, որը գործընկերներս ինձ քիչ առաջ տեղեկացրեցին, փաստորեն հանրային հեռուստաընկերությունը, ունենալով մի քանի տեսակ բանավեճային ֆորմատներ, տեղեկացրել է Հայաստան Դաշինքի մամուլի ծառայությանը, որ բանավեճին, չգիտեմ, կարծես թե պատգամավորի տեխնացու Ռուբեն Ռուբինյանի հետ պետք է ներկա գտնվի, այսինքն հանրային հեռուստաընկերությունը Հայաստան Դաշինքի մամուլի ծառայությանը կոնկրետ պարտադրանք է ներկայացնում։ Ասում է պետք է ներկա լինի օրինակ Արմեն Ռուստամյանը։ Հանրային հեռուստաընկերությունը այդ երբ ունեցա որոշում, թե Հայաստան Դաշինքից ով պետք է ներկայանա բանավեճին։ Էն էլ հանրային հեռուստաընկերությունը, իդեպ եթե մասնավոր հեռուստաընկերություն լիներ, միգուցե հասկանայինք։ Մյուս դեպքն էլ վերաբերում է նրան, որ Հայաստան Դաշինքի մամուլի ծառայությանը տեղեկացնում են, որ գիտեք, պետք է ցուցակի, չգիտեմ, որ համալից մարդ ներկայանա, բայց ուրիշ թվից բարձր մարդ պետքա չներկայանա։ Հարգելիներս, եթե դուք ուզում եք հավասարություն, կարելի ասել հանրային բանավեճ, հավասարություն, մրցակցություն ապահովեք, կամ գոնե դրա իմիտացիան կատարեք, որ առավելապես վերջին 3 տարիներին է տեղի ունեցել, գոնե մի քիչ տրամաբանության շրջանակներում դա արեք։ Նման բան, կարծում եմ, ոչ միայն արտառոց է, այլ մի քիչ աբսուրդի է նման։ Հույս ունենք իհարկե, որ հանրային հեռուստաընկերությունից եւս այս հատվածին ուշադրություն կդարձնեն եւ կգիտակցեն, որ իրենք չէ որ պետք է մեզ ներկայացնեն պարտադրանքի ձևով, թե մենք ում պետք է ներկայացնենք որպես բանավեճի մասնակցի տեխնացու։ Դա բացառապես մեր որոշելիքն է եւ ցանկացած այլ նաեւ քաղաքական ուժի։ Մենք հասկանում ենք, որ այս բոլոր խնդիրների համակցությունը հերթական անգամ այս վարչական ռեսուրսի, անտրամաբանական վարքագծի, այս բոլորը պայմանավորված են հերթական անգամ Հայաստան Դաշինքի բարձրացող վարկանիշով եւ ներկայիս իշխանության սրընթաց անկումով վարկանիշ։ Այդ բոլորը հասկանում ենք։ Այլ հարց է, որ դրա վերաբերյալ չպետք է լինի այսպիսի տոտալ լռություն, այսպիսի անտարբերություն։ Մեր խնդիրը դրանում է, որ մենք դրա համար դա բարձրաձայնում ենք։